Ձեր սպասելիքներն արդարացվել են, թե ոչ։ Արդարացվել են, դեռ ավելին պիտի լինեին, քան 49%-ը, որքան հիշում եմ։ Սպասելիքներս մեծ են, պայքարել եմ, պայքարում եմ եւ պիտի պայքարեմ։ Ընտրություններին մասնակցել էիք։ Անպայման մասնակցել եմ եւ հորդորել շատ շատերին եւ օգնել իմ նախընտրած ուժին հաղթանակ տանելու առօրյա խոսակցությունների մեջ, փողոցներում, որպես ինքնակամ քարոզիչ։ Աշխատել եմ, շատ եմ աշխատել եւ այսպես փողոցային երթերի ժամանակ հանդիպել ընդդիմադիր կոչվածներին, մասնավորապես Ուժեղ Հայաստանի եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին եւ ըստ արժանվույն պատասխաններ տվել կենդանի այսպես համպատրաստից։ Կարծում եմ դա մեծ գործ է, քվեաթերթիկներ եմ բաժանել, նպաստել։ Ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Ընտրությունների արդյունքներից գոհ եմ այնքանով, որ հաղթանակը մերն է, բայց կուզենայի ավելին լիներ։ Ինչպիսի Հայաստան եք տեսնում ապագայում։ Հայաստանում տեսնում եմ եւ իմ էջում էլ գրառում եմ կատարել, տեսնում եմ Հայաստան ինքնիշխան, արդարամիտ, արդարացի եւ զերծ թելադրանքներից արտաքին։ Արդարացվել է ձեր սպասելիքները։ Այո, արդար ընտրություն էր եւ շատ գոհ ենք մենք։ Մասնակցել էիք։ Մասնակցել եմ, այո։ Ինչ սպասելիքներ ունեք, ինչ եք ուզում որ լինի։ Շատ լավ սպասելիքներ։ Ապրում ենք, ինչի չէ, ինչից դժգոհ ենք։ Եթե դժգոհ ենք, ուրիշը կբերի մեզ կտա, չէ։ Գոհ ենք։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Ոչ մի բան, ես ոչինչ չունեմ ասելու։ Տեղյակ եմ։ Ինչ կարծիքի եք։ Այսինքն, Ձեր սպասելիքներն արդարացվել են։ հա, Ձեր սպասելիքներն արդարացվել են։ Լիովին։ Ինչ սպասելիքներ ունեք ներկա իշխանությունից, որպեսզի արդեն շարունակեն իրենց գործունեությունը։ Ինչպես շարունակել եղել է, թող այդպես էլ շարունակեն, մենք իրանցից շատ գոհ ու շնորհակալ ենք։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Ես իրանց չեմ ընդունում որպես ընդդիմադիր, Ինչ եք ընդունում որպես։ որպես մեր ազգի դավաճաններ, տենց կարելի ասել։ Իսկ հետագայի համար ինչպիսի Հայաստան եք ուզում տեսնել։ Խաղաղ, արդար Հայաստան։ Սպասելիքները։ Արդարացվել է։ Ինչ կասեք իշխանության մասին։ Դե իշխանությունը երևի ճիշտ ճանապարհով է գնում։ Մտածելակերպը ժողովրդի պետք է փոխվի։ Ամեն բան չի, որ հին մտածելակերպով պետք է շարունակեն։ Այդքան բան։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Դե ընդդիմադիրներն էլ իրանց համար իրենք էլ էին ուզում ընտրվեին, ինչ ասեմ։ Սպասելի արդյունքներ են ձեզ համար։ Ավելի լավ։ Հիմա ավելի լավ կլինի։ Իսկ ինչ կասեք ընդդիմադիրների։ Ընտրություններին չեմ մասնակցել, բայց ավելի լավ կլինի։ Ինչու չեք մասնակցել։ Չեմ մասնակցել, չեմ ընտրել ոչ մեկին, բայց ավելի լավ կլինի։ Դուք հետևել եք ընտրությունների արդյունքներին։ Արդյունքներն է Ինչպիսի սպասելիքներ ունեք, արդարացվեց թե ոչ։ արդարացված։ Ինչ կարծիքի եք, ինչ փոփոխություններ կարող են լինել։ Դեպի դրականը լավ է։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Չեմ կարող ասել ոչ մի բան։ Ես ստեղ չեմ ապրում, եկել եմ ուրիշ երկրից, Որտեղից։ Վրաստանից։ Իսկ ինչ կարծիքի եք այս ընտրությունների վերաբերյալ։ Քիչ տվյալներ ունեմ, դրա համար չեմ կարող ոչ մի բան ասել։ Այդքան իմ մեջ հարմար ինքն էր։ Հա, Փաշինյանին համաձայն եք։ Հա, Ձեր բոլոր դեպքում ինքը ավելի լավն է։ ինչ սպասելիքներ ունեք։ Սպասելիքներ չգիտեմ, չեմ կարող ասեմ, բայց եթե իրանց ասածը կատարեն, գոհ կլինենք։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք։ Չէ, Հայաստան դաշինք, ուժեղ Հայաստան չէ։ Հետագայում ինչեր կուզեք տեսնել Երևանում, Հայաստանում։ Երևանում մարդկության մեջ մի քիչ խիղճ։ Գոնե լավ տրամադրվել։ Մի քիչ չարությունը ոնց որ թե շատացել է, չգիտեմ։ Տեղյակ չեք ով է հաղթել։ Նիկոլը, Ինչ սպասելիքներ ունեք, արդարացվել է։ երևի, Ընտրություններին մասնակցել եք։ այո։ Կասեք ինչ սպասելիքներ ունեք հետագայում Հայաստանի համար։ Ոնց կաս էլ շարունակվի։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Ամեն մարդու իր սրտով տա։ Լավ կլինի։ Այո։ Ինչ սպասելիքներ ունեիք, արդարացվել է։ Չեմ կարող ասել, ոչ։ Իսկ դուք։ Կարծում եմ այո։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք հետագայի համար։ Որ խաղաղ կապրենք։ Ընդդիմադիրների մասին ինչ կասեք, գիտեք չէ՞ ովքեր են արդեն ընդդիմադիրներ։ Այո, գիտեմ ովքեր են։ Դե շատ պայքարեցին, բայց իզուր։ Հետևել եք ընտրությունների ընթացքին։ Ժամանակ չեմ ունեցել, չէ։ Բայց տեղյակ եք ով է հաղթել։ Ով պետք է հաղթեր, Փաշինյանը։ Ինչ սպասելիքներ ունեիք, արդարացվել են։ Ամեն ինչ։ Լրիվ արդարացված է։ Իսկ ընդդիմադիրների մասին ինչ կասեք։ Նրանք էլ են լավ անցել։ Դե որ կգան լավ կլինել ուրեմն, կհամաձայնվեն իրար հետ, կաշխատեն։ Դեպի մեր լավը։ Ես տենց եմ կարծում։ Ընտրված իշխանության մասին ինչ կասեք, ինչպիսի սպասելիքներ ունեք հետագայի համար։ Կարևորը խաղաղությունը լինի։ Մենք էլ առողջ լինենք։ Այդ դրանց մասին մտածում է մեր իշխանությունը։ Շնորհակալ ենք։ Սպասելիքները ձեր արդարացվել են։ Այո։ Ինչ կուզեք հետագայում Հայաստանի համար։ Էլ ավելի լավ Հայաստան ունենանք։ Շնորհակալություն։ Ձեր սպասելիքներն արդարացվել են։ Այո։ Ինչ սպասելիքներ ունեք հետագայի համար։ Պայծառ ապագա, պայծառ Հայաստան։ Ինչպիսի Հայաստան եք տեսնում։ Ազատ անկախ։ Այո։ Ձեր սպասելիքներն արդարացվել են։ Այո։ Ինչ եք մաղթում Հայաստանին, ինչ եք սպասում, որ պետք է լինի։ Դե այս արդար ու թափանցիկ ընտրությունների հիման վրա մաղթում եմ, որ այսպես արդար էլ ի օգուտ ժողովրդին ամեն ինչը ընթանա։ Իսկ ընդդիմադիր ուժերի մասին ինչ կասեք։ Ամեն մարդ իր կարծիքն ունի, ես ընդդիմադիր ուժերը իրենց կարծիքին մնան, ամեն մարդ իր կարծիքին մնա եւ այդպես կարեւոր է իմ համար, ոչ թե ընդդիմադիր ուժերի կարծիքն է, կարեւորը այն, որ արդարությունը, ժողովրդի կամքը, ժողովրդի ձայնը տեղ հասավ։ Գոհ եք ընտրությունների արդյունքներից։ Գոհ եմ, գոհ եմ։ Մի քիչ ավելին էի սպասում, ավելի բարձր տոկոս, բայց էլի գոհ եմ։ Մենք ինչ ասենք, մենք տարիքով մարդիկ ենք, էդի ձեր ջահելների համար է պետք։ Ինչ են։ Բայց դուք այսքան կյանք տեսած մարդիկ եք, չէ՞։ Ձեր արդարացվել են ձեր սպասելիքները։ Դե երևի հա էլի, որ այդ ձևը տենց պիտի լիներ, ինչ ասենք։ Գոհ եք արդյունքներից։ Գոհ ենք, ինչ ես այս ընտրությունների։ Այո։ Գոհ եք։ Հա։ Ինչ սպասելիքներ ունեիք, արդարացվել են։ Հա։ Արդարացվել է Փաշինյանը, ես էդ էի ուզում։ Այն Քոչար Մոչարյաններին չէի ուզում։ Իսկ հետագայի համար ինչ եք մաղթում Հայաստանին, ինչ եք ուզում։ Հետագայի համար Քոչարյանը ժողովրդին պարտք է, պետք է հատուցի։ Երկիրը լավ լինի, դուք էլ ծաղկեք բակա։ Որ ժողովուրդը չընտրեին Քոչարյանին, այն ժողովուրդը Փաշինյանին որ չընտրեին, այն Քոչար Մոչարյանները սա կուտեին Փաշինյանին։ Կսպանեին։ Էնի շատերին ա սպանել, էդի հասարակ բան ա նրա համար։ Դե մի խոսքով մնաս բարի բան։ Հետևել եմ, բայց շտապում եմ պարապմունքից ուշանում եմ։ Լավ, մի բան ասեք, գոհ եք արդյունքներից։ Իհարկե գոհ եմ, շատ։ Ինչ սպասելիքներ ունեք։ Ինչ որ տեսել եմ, արդեն դրա շարունակությունը կլինի։ Արդարացվել են ձեր սպասելիքները։ Այո, այո։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։